Այսպես Հայաստանի կառավարական պատվիրակությունը տրանսպորտի և կապի նախարար Գագիկ Բեգլարյանի և առողջապահության նախարար Արմեն Մուրադյանի գլխավորությամբ արդեն ժամանել է Տուլա, այստեղ նրանց դիմավորեցին նաև տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչները, հայ փրկարարները։ Պետք է նկատել, որ հենց արդեն Շերեմետի ոթակայանում հայկական պատվիրակությանը դիմավորեց Ռուսաստանի տրանսպորտի և կապի նախարարը, իսկ արդեն Տուլա նահանգ մտնելիս նաև Տուլայի նահանգապետը։ Վաղը առավոտյան տեղի կունենա միջգերատեսչական, միջկառավարական հանձնաժողովի նիստ, որի ընթացքում արդեն կողմերը կխորհրդակցեն իրենց անելիքները։ Գլխավոր օրակարգային հարցը հետևյալն է. Ռուսական կողմը տրամադրելու է օդանավ, որով բոլորին տեղափոխելու են Երևան, այդ օդանավում կլինեն նաև ավտովթարից զոհվածների աճյունները, ինչպես նաև նրանք, ովքեր վիրավորվել են կամ չեն վիրավորվել։ Գլխավոր հարցը, թե ինչ է լինելու նրանց հետ, ովքեր դեռ գտնվում են հիվանդանոցում, հայտնի է, որ մեկ տասնյակից ավելի մարդիկ ստացել էին վնասվածքներ և գտնում են վերակենդանացման բաժնում։ Քիչ առաջ մենք զրուցեցինք ռուս բժիշկների հետ, նրանք ասացին, որ այդ տասնյակից ավելի վիրավորները, որոնք գտնում են վերակենդանացման բաժնում, նրանցից մոտ կեսի մոտ ընդամենը շատ ուժեղ շոկ է, և բժիշկները ուղղակի նրանց ապահովության համար են այնտեղ պահել, և այժմ քննարկում են մեկի կամ երկուսի վիճակը, որոնց վիճակը իսկապես ծանր կայուն է, նրանք ստացել են գլխուղեղային վնասվածքներ։ Խնդիրը հետևյալն է, որ նրանց հնարավոր չէ տեղափոխել օդանավով, որովհետև օդանավով ճանապարհորդելիս հենց ճնշումը առաջինը գալիս է գլխուղեղի վրա, և այդ պատճառով արդեն վաղը հայ մասնակիցները կտան գնահատական նշանել։ Ռուսական կողմը պատրաստակամություն է հայտնել, աջակցել ամեն ինչով, ինչով որ կարող է, հայտնի է, որ նրանք խոստացել են և կարող են տրամադրել ուղղաթիռ այդ երկու վիրավորների նույնիսկ Մոսկվա տեղափոխելու համար, և ըստ էության հայ մասնակիցները սպասում են այս գիշերվան տեսնեն, թե ինչպիսի դինամիկա կարձանագրի ծանր վնասվածներով վերակենդանացման բաժանմունքում գտնվողների առողջությունը, որից հետո արդեն վաղն առավոտյան արդեն կկայացվի որոշումը թողնել նրանց Տուլայում, տեղափոխել Մոսկվա, թե օդանավով բոլորի հետ միասին տեղափոխել Երևան։ Այս ընթացքում նաև վիրավորների և նրանց, ովքեր որ անօթևան էին մնացել, մեջ աջակցությունը ցուցաբերել նաև տեղի հայկական համայնքը։ Մենք այժմ գտնվում ենք Տուլայի հենց կենտրոնում, որտեղ, ինչպես տեսնում ենք, հենց քաղաքապետարանի շենքն է, և որի հարևանությամբ Արմենիա հյուրանոցն է։ Տեղի հայ գործարարները կազմակերպել են հանգանակություն և փորձել են ամեն ինչով օգտակար լինել նրանց համար, ովքեր անօթևան են մնացել, և ըստ էության արդեն վաղը կամ առաջիկա մի քանի ժամերի ընթացքում միջկառավարական հանձնաժողովը կկազմակերպի այս բոլոր նրանց, ովքեր որ վիրավորվել են կամ անօթևան են մնացել կամ գտնվում են վերակենդանացման բաժնում, որից հետո արդեն հատուկ օդանավը բոլորին, այդ ավտոբուսի ուղևորներին բոլորին կբերի հայրենիք։ Այս պահին այսքանը, մենք հետևում ենք և պատվիրակության աշխատանքներին, թե նաև այստեղ իրադարձություններին, որոնց մասին կպատմենք առաջկա թողարկումներում։